Բարևձե՛ք, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեն փլուսի պոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրեն Անահիտ Բախշյանը, շնորհակալություն տիկի մաշա։ Մենք խոսելու ենք պարտադիր ուրեմն դարձած 12-ամյա կրթության մասին, բայց նախ ես ուզում եմ մի քիչ հետ դառնանք եւ դուք ձեր կարծիքը ասեք, ինչի համար է բաժանումը հիմնական եւ ավագ դպրոցի։ Այդ բաժանումը կրթության ոլորտում պետության պատվերի շրջանակներում է ձևավորվում։ Պետությունը ասում է, որ կրթությունը եր աստիճան է իմ պետության մեջ, տարական, միջին, որը երկուսը հիմնական իրար հետ կազմում են, և ավագ դպրոց։ Այսինքն պետությունը ինքը օրենքով սահմանում է, սահմանել է։ Որ գիտելիքներ է տալիս հիմնական դպրոցը, որ գիտելիքներ է տալիս ավագ դպրոցը։ Ուրեմն սկսենք տարականից։ Տարականը տալիս է ոչ գիտելիքներ, տարականը տալիս է հմտություններ, տարականը բացահայտում է երեխայի կարողությունները, ինքը իրեն, երեխան ինքը իրեն բացահայտվելու հնարավորություն է ստանում, այնտեղ չեն սևեռվում, ասենք, շարահուսական գիտելիքների վրա, այնտեղ սևեռվում են մայրենին խոսել, կարդալ, հասկանալ այդ մայրենիով և ճիշտ կիրառել սոցիալիզացիայի տարբեր խնդիրներ, հմտություններ, կարողություններ։ Միջին դպրոցը արդեն դրա վրա տալիս է գիտելիքներ, հա՞։ Ավագ դպրոցը կոչվում է նախամասնագիտական կրթություն։ Ավագ դպրոցն ասելով նկատի չունեմ միայն ուղիղ իմաստով ավագ դպրոց, այլ 9-րդ դասարանից։ Արհեստացական բոլոր քոլեջները։ Այսինքն դրանք բոլորը կոչված են նախամասնագիտական կրթություն ապահովելու։ Շատ բարի։ Այդ տեսեք, մարդը 8-րդ դասարանը, հա, ավարտեց, 9-րդ դասարանը ավարտեց եւ ստացավ այն հիմնական գիտելիքները, որ պետք են։ Պարտադիր է արդյոք, որ նա ստանա նաեւ հատուկ գիտելիքներ նախամասնագիտական առումով, թե պարտադիր չի։ Եթե կա մի բան, որ պետք է պարտադրվի մարդուն, դա կրթությունն է։ Իմ խորին համոզմամբ եւ ոչ միայն իմ, կրթությունը պարտադիր է։ Միջնակարգ կրթությունը պարտադիր է։ Եվ սա առաջներում էլ էր այդպես։ 95-96 թվականներին, կարծեմ, դարձավ հիմնականը պարտադիր, հա, և հիմա նորից մենք վերադառնում ենք 12-ամյա միջնակարգ կրթության պարտադիր լինելու դոկտրինին։ Սա շատ կարևոր է, ասեմ ինչու։ Առաջին պատճառը նա է, որ Հայաստանը միջազգային բոլոր այն պարտավորությունները, որ ստանձնել է Եվրախորհրդի շրջանակներում, ինքը այդ պարտավորությունը ունի, ինքը դա պետք է աներ, գուցե ուշացել է Բոլոնյան գործընթացի մեջ։ Այդ պարտադիրը կա։ 12-ամյա կրթությունը, այնտեղ չգիտեմ պարտադիրը ինչ ձև է ձևակերպել, բայց այս կրթությունը պարտադիր դարձնելը, դա Հայաստանի պարտավորությունն է։ Եթե պարտավորությունը մի կողմ թողնենք, հատուկ, չգիտեմ, քիմիայից, ֆիզիկայից կամ, չգիտեմ, պատմությունից, լեզուներից հատուկ գիտելիքները պարտադիր դարձնել, ճիշտ է թե չէ։ Ինչպես դուք եք ասում, դա շատ ծաղրում է իմ կարծիքով այն նպատակին, ինչ որ պետք է լինի ավագ դպրոցում, այն նպատակին, որը պետք է լինի։ Նախամասնագիտական կրթություն դա չի նշանակում, այն ինչ որ բուհում պիտի անցնեն, դա ավագ դպրոցում անցնեն։ Նախամասնագիտական կրթության նպատակը մարդուն, երիտասարդին հնարավորություն տալ, որ ինքը բացահայտի իր մեջ, թե ինչ ուժեղ կողմեր ունի, ինչն է իր մոտ ավելի լավ ստացվելու, ինչ կարող է անել եւ այլն։ Իսկ դրա համար ոչ թե պետք է խորանալ, մինչեւ չգիտեմ որտեղ, պատմության մեջ, լեզվի մեջ, այլ պետք է մասնագիտական կողնորոշման հմտություններ տալ։ Իսկ դրա համար կան հատուկ դասընթացներ, որ մեր երկրում դեռ ես հետ էի ասում, իսկ մեր ուսուցիչները պատրաստ են ավագ դպրոցում գիտելիքներ տալու։ Մեր ուսուցիչները, եթե անգամ պատրաստ չեն, իրենց մեղքը չի դա։
Իրինց մեղքը չի դա, մեր օրենքի պատվերը, երբ գրվում է, դրանից եզրակացություններ չի անում մանկավարժական համալսարանը, չի անում պետ համալսարան, չի անում, չեն անում այն դուհերը, որոնք մանկավարժի որակավորում են տալիս, չեն անում, նրանք ինչպես եկել այդպես գնում են, բայց դա պահանջում է, որ իրենք անմիջապես ռեֆորման են, ձևափոխվեն և այդ օրենքի պահանջին համապատասխան արդեն ուսուցիչներին կրտեն։ Մեր ուսուցիչները, ասեմ, ինքս էլ եմ շատ քննադատում իրենց, բայց շատ արագ, ոչ բոլորը, շատ արագ կողնորոշվում են և եթե նրանց ճիշտ ուղղություն ես տալիս, իրենք այդ ուղությամբ գտնում են ձևերը, իրապես, այնքան հնարամիտ են, ուղակի մենք իրենց այդ ուղությունը չենք տալիս, ես որպես կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրեն ինքնակնդ դպար ասեմ, մեր վերապատրաստումները այսօր տարբեր բովանդակային, այսպես տոկոսային հարաբերությամբ բաներ ունեն, բաժիններ ունեն, բայց մենք էլ ոնց որ չենք տալիս այդ հմտությունը, դեպ ինքներս էլ չգիտենք երևի, ինքներս էլ չգիտենք ոնց անենք, որ մեր ավագ դպրոցի աշակերտներին իրենց բացահայտելու կարողություններ տանք, դա շատ կարևոր բան է, շատ։ Այսին դրա տեխնոլոգիոները հայտի չէ։ Տեսեք, երբ որ ես դպրոցի տնօրեն էի, համագործակցում էի, կոչվում էր երիտասարդ լիդերների դպրոց, շատ լավ գիրպայրում երիտասարդներ էին, գալիս էին… Հայաստանում։ Հայաստանում, գալիս էին ամեն շաբաթ օր, մեր այն ժամանակ մերը միջնակարգ 10-ամյա դպրոց էր, 8-ից 10-րդ դասանի իների համար մասնագիտական կողմնորոշան դասընթացներ էր անում, երեխաները շաբաթ օր, որ դաս չկա, առանց բացառության գալիս էին, հաճույքով, կամավոր, կամավոր գալիս էին, ինչ էր անում այդ դասընթացը, ուրեմն առաջին կիսամյակում նրանք հոգեբանական տարբեր թեստերի միջոցով երեխային բացահայտում էին իրենց, ինչ ուղություն, հակվածություն, այո, հակվածությունը, գտան երկրորդ կիսամյակում տարբեր մասնագիտությունների հետ էին ծանոթացնում, ինչ հնարավոր արտադրություն կար Հայաստանում գնում էինք, ես էլ հետներն եմ գնացել շատ անգամ, մարդիկ էին հրավիրում տարբեր մասնագիտությունների հետ, այսինքն երեխաները այդ մասնագիտությունների հետ ծանոթանում էին մասնագիտությունների հետ, ու նրանք, ովքեր սեպտեմբերի 1-ին, ասենք, դասընթացը սկսելուց շարադրություն էին գրում, ինչ եմ ուզում դառնալ, մի մասը հաջորդ արդեն ավարտել ավարտական հարցազրույցի ժամանակ ասում էր, ես շատ ճիշտ եմ որոշել, ես ունեմ այս բոլոր կարողություններ, որ… Իսկ հիմա ինչու դա չի արվում։ Դա չի մտնում դասընթաց, դա չգիտեմ, դա չգիտեմ ոնց պտի անենք։ Իսկ բանը, հիմա այսպիսի բանկա գերազանցության կենտրոն լսել եք, և այնտեղ պատրաստելու են ուսուցիչներ, որոնք կստանան բարձր աշխատավարձներ և կդասավանդ են, դուք հավատում եք այդ գաղափարին։ Իհարկե, ես հավատում եմ այդ գաղափարին, ես հավատում եմ այդ գաղափարին, որովհետև այնտեղ շատ ազնիվ բան կա դրած, մարդու մեջ ուսուցչին հավատացնել, որ ինքը փրկիչ է, ինքը կարող է, ինքը պիտի անի, ինքը և այլն, և իրեն տրվում է այդ, ինչ ասեմ, բարոյական այդ լիցքը տրվում է, և են մարդիկ, ովքեր իրականացնելու են, ես իրենց էլ եմ հավատում, բայց միս կողմից էլ ասում եմ, մեր պետությունը ունի կրթության լիազոր պետական մարմին, նախարարություն, որի կոչումը դա է, ինչու այլընտրանքային այս ձևին է գնում, ինչու մեր փոքրիկ հանրապետության մեջ ինքը չի կարողանում այդ անի, որտև ստացվում է, որ չի վստահվում… Հավատ չկա, չէ։ Չի վստահվում պետական մարմնին, վստահվում է
Դե, եթե պետությանը Մեսրոպ Տեր-Արամյանին, հա, Մեսրոպ Տեր-Մեսրոպին հավատում են, հա, այո, իսկ եթե ես լինեմ, ուրեմն, կրթության և գիտության նախարարության չինովնիկ, ապա սիրելով կամ հարգելով Առնվազն, հա, Անահիտ Բաղշանին, ես ծանոթի միջոցով նրան կդարձնեմ այդ ուսուցիչը, որը բարձր աշխատավարձ կդարձնի։ Չէ, չի անցնի։ Չի անցնի։ Չէ, չի անցնի։ Ինչ մեխանիզմներ կան այստեղ կոռուպցիոն ռիսկերի, այսպես ասած, եւ այլն։ Ես անձերին ճանաչելով ասում եմ, չի անցնի։ Բանի, հանչեր ես նկատի, եթե պետությունը անի, հա, դե պետությունը ինձ դա է անում, ձեր ասածն է անում, հա, հենց է դա էլի, հա, պետությունը դա է անում, գիտեք, միշտ զարմանում եմ այն չինովնիկների վրա, մինչև ամենավերև, ներքևից վերև, ովքեր այսինց երբ նստում են, իրենք էլ ինձից ավելի մանրամասն քննադատում են ու ասում են այս ինչ բան է, բայց հետո տեսնում ես, որ այդ նույն մարդը միջնորդեց, որ մի հատ ապիկար մեկը գնա դպրոցի տնօրեն։ Չի, ես չեմ հասկանում, ինձ համար այնքան դա խորտ է, չեմ հասկանում, ոնց իդեպ դպրոցի տնօրենը, տնօրենները, ու որոշ մասը, ու խավարամիտ մարդիկ են ՀՀԿ-ական, չէ՞, այդ բանի IB տված լիցենզիայով շատ պայծառ, շատ լուսավորյալ ուսուցիչ գնում է այդ դպրոցի տնօրենի տրամադրության տակ, արդյոք նա չի ճնշի, չի խանգարի։ Անպայման, դրա համար նա չի գնալու այնտեղ։ Այբը, այբը շատ խելացի, ինքը 12 դպրոց է ընտրելու Հայաստանում, ավակ դպրոց, և այդ 12 ավակ դպրոցներում վերից վար մաքրելով գնալու է։ Հա, սկանալի է։ Այո, ինքը ամեն տեղ չի անելու այդ ծրագիրը։ Բայց իդեալում պետք է ամեն տեղ լինի, չէ՞։ Առաջում 12-ի մասին էին խոսում, հետո չգիտեմ։ Պարտադիրին վերադառնալով, հա, ես խորհրդարանում երկու տիպի քննադատություն եմ լսել։ Առաջին տիպի քննադատությունը սոցիալական է, այսինքն մենք ունենք այդ չափով ավակ դպրոցներ մեր մարզերում, որպեսզի բոլորին այդ պարտադիրը կարողանանք պարտադրել։ Եվ երեխան ըստ երևույթին չի կարողանա ոչ տրանսպորտով, ոչ մոտով հասնի այդ ավակ դպրոցը, որը նախ պարտադիր սովորի։ Շատ ճիշտ։ Չունենք։ Բոլոր դպրոցներ, բոլոր գյուղերում ունենք դպրոցներ։ Հիմնական կամ միջնակարգ։ Ուրեմն օրենքի պահանջը պիտի լինի, պահանջը կատարելու համար բոլոր դպրոցները դառնան միջնակարգ։ Գյուղերում հատկապես։ Ընդվորում, այսինքն այնտեղ պետք է լինի նաև ավակ դպրոցը, հա, իրանք չեն կոչվի ավակ, իրանք կկոչվեն միջնակարգ դպրոցներ, ավակ դպրոցը ուրիշ կարգավիճակ ունի, արավակ դպրոցը ենթադրում է նախամասնագիտական շատ կոնկրետ, այդ միջնակարգը 12 տարի, այո, միջնակարգը նշանակում է 12 ամյա կրթություն, բոլոր հիմնական դպրոցները կդառնան, ես կարծում եմ, ուրիշ տարբերակ չկա, կդառնան միջնակարգ։ Եվ ոչ թե, ասենք, Դդմաշենից Սևան ամենօր երեխան կգնա ավակ դպրոց։ Իհարկե չէ։ Չէ, այդ դեպքում պետությունը ինքը իրեն հակասում է, եթե պարտադիր է, մարդուն պետք է հնարավորություն ստեղծի դպրոց գնալ, իսկ եթե գյուղում չկա միջնակարգ դպրոց, նու ոչ մի ձևով չես կարող ստիպել, եթե իհարկե ամենառավոտ մեքենա չես տանում, չես բերում, դա նույնիսկ կարող է խոչտել, ձմեռ է, ձյուն է, բուք է, և այլն։ Եվ այդ առումով մենք գիտենք, որ կան դպրոցներ, և դրա մասին էլ խորհրդարանում խոսում են, որտեղ 4 երեխա, չի գիտեմ, 10 երեխա է, դասարանները լրիվ չեն, և այն, այնտեղ իմաստ կա միջնակարգ դպրոց սարքելու։ Դա պետության, այո, շատ լուրջ խնդիր է, որի լուծումը ես հիմա չեմ կարող ասել, բայց իսկապես աննպատակահարմար բան է դառնում։ Ես վերջերս եղել եմ Վայոց ձորի Հորբատեղ գյուղում, հիմնական դպրոց, չէ միջնակարգ դպրոց է, ունի 26 աշակերտ, ամբողջ դպրոցը։ 26 աշակերտի համար պահել 12 դասարանի աշխատակազմ։ Ուրիշ ձև չկա։ Հիմա ինչ անեն, փակեն դպրոցը, չեն կարող, դպրոց փակեն նշանակում են սահմանափակել 8 դասարան։ Չէ, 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 հիմա տեսեք,
Այդ դպրոցի տնորենը ինչ էր ասում։ Ասում էր մեր երեխաները, տղաները 9-րդ դասարանից հետո բան չունեն անելու այստեղ։ Իսկ եթե լինի միջնակարգը, այն 3 տարին, այսինքն ավելացնելով, անպայման այդ գյուղական դպրոցների ավագ դասարաններում պիտի ագրոնոմիական ուղղվածության հոսքեր դնեն։ Անպայման, անկախ նրանից, որ գյուղն է, պիտի գյուղական դպրոցը ունենա այդ մասնագիտացումը։ Եվ այդ երեխաներին սովորեցնեն այդ գործը, և իրենք աշխատեն ու սովորեն, կիրառեն։ Մի խոսքով, դժվար չի այդ բոլորը կազմակերպել, գիտեք, դա ընդամենը պետությունը ասում է, պարտադիր եմ դարձում, այդ նշանակում է երաշխավորում է ֆինանսը, ֆինանսը տալիս եմ, այդ նշանակում է բազա, նյութատեխնիկական բազան պետք է ապահովի ամեն մի դպրոցում, այս է խնդիրը, այդտեղ պետք է ընդդիմանային և նախարարին այսպես պատին դեմ տային։ Այսինքն փողի հարց է, ի վերջո, չէ՞։ Ի վերջո, շատ լուրջ բեր է պետ բյուջեի վրա։ Ոչ միայն աշակերտվով ֆինանսավորումը ևս 3 տարի, ընդամենը տարբերություն 4000 երեխա է, գիտեք։ Այսօր էլ շատերը, մեծամասնությունը գնում է ավագ դպրոց, քոլեջի, 4000 երեխա է դուրս մնում 9-րդ դասարանից հետո։ Այս 4000 երեխայի մասին է։ Ովքեր հաստատ փոշմանում են, որ հետո փոշմանում են, որ 12 ամյա կրթություն չունեն։ Երկրորդ փաստարկը, որը բերում է, 18 տարեկանում մեր քաղաքացիները իրավունք ունեն ամուսնանալու և աշխատելու։ Հիմա աղջիկը ուզում է ամուսնանա 18 տարեկանում, տղան ուզում է գնա աշխատանքի։ Մենք ասում ենք, չէ, սովորի։ Շատ լավ ենք անում, որ ասում ենք սովորի, բայց եթե ասում ենք սովորի, ուրեմն այդ մարդուն պետք է հնարավորություն տանք, որ նա ստացիոնար չսովորի, սովորի հեռակա, սովորի օնլայն, երեկոյան, չգիտեմ ինչ ձևեր կա։ Դպրոցում օնլայն։ Հա, դպրոցում։ Դա էլ փողի հարց կլինի։ Դե ինչ ասում եմ, ասում են, չես մտածում, բայց ձեր առասն էլ կաշարքի բուն էլ, ինչ տարբերություն, կոռուպցիան ամենտեղ կա, կամ պետք է վերացնենք, դե ընդհանրապես սովորել թարգենք։ Միանգամից դիպլոմ տան։ Հա, միանգամից դիպլոմ տան, որտեվ այդ մտավախություններ ունեն, ասում է 12 ամյա պարտադիր դարձնենք, հիմա ով որ չի ուզում ավագ դպրոց գնալ կրկնուսուցի մոտ է գնում, գնալու են միջնակարգ դպրոցը ավարտեն, և այդ բանով գնան բուհ ընդունվեն։ Ուրեմն եկեք ուրիշ բան փոխենք այս երկրում։ Այսինքն եթե ամեն ինչ անօրինական է լինելու, կարելի է ոչ մի բան չանել։ Բայց դեն չի, կրթությունը, դե հիմա արանքում այդպիսին էլ կրնի, բայց այն, որ որտեղ որ ճիշտ կազմակերպվի այդ երեխաների համար կրթությունը, դա իրենց կարևոր բան է, մասնագիտացումներ կան, Արամ ջան, այսօր Հայաստանում մեծ պահանջարկ ունեն, բայց մեր արհեստագործական ուսումնարանները, իրենց 100 տարվա նյութատեխնիկական բազայով, չնայած Եվրամիությունը վերջերս 5 տարի առաջ հսկայական փող տվեց, որ բոլոր մարզերում մեկական լավ, կահավորված, զինված արհեստագործական ուսումնարաններ ունենայինք, բայց չեն ապահովում այն մասնագիտացումների ցանկը, մասնագիտությունների, չեն ապահովում, որ այսօր շուկային պետք են։ Մի այլ թեմա, որի վերաբերյալ նվեճ է առաջացել, դրա մասին էլ ուզում ձեզ հարցնել։ Ամուսնանալու հետ կապված։ Ամուսնանալու։ Ահա հիմա թող ամուսնանա, թող ամուսնանա, գնա հեռակա սովորի։ Չի համբերում ինքը մինչև 19 տարեկան, հա։ Թող ամուսնանա, եթե չի համբերում, բայց հեռակա սովորի։ Անպայման ունենա միջնակարգ կրթության մասին փաստարկ, սովորի, մտածի, որ հա ամուսնանում եմ, լավ եմ անում, բայց պետք է սովորեմ նաև։ Ինչ անենք, մարդիկ է դրսում, տեսնում եք, որ տարիքում մարդիկ մասնագիտություն են փոխում, շարունակական սովորելը սա պետք է մտնի մեր արյան մեջ ու գլուխներում։ Մի թեմա էլ, ուրեմն առարկաներ, պարտադիր, ոչ վերջերս գիտեք պարի վերաբերյալ ինչ վեճ է առաջացել, որ թե ով պետք է այդ պարը դասավանդի, ով պետք է ծա, ընդհանրապես երկ, պար, շախմատ, դրանք պետք է լինեն, թե չէ, որպես պարտադիր։ Այսօր մի դպրոց է մտել 3-րդ դասարան, շախմատի դաս է,
Ա դու մենակ տեսնեի 29 երեխա ծուտ նստած գլուխները սենց խաղում են, մտածում են։ Ինչ պատմակ կա դրա մեջ։ Չէ, սա կարևոր է։ Եթե այդպես է։ Եվ այնպես չէ, ինչպես տնորենը տալիս է իր հորեղբոր տղուն այդ ժամերը, նա այդ ժամերը չի պարապում եւ աշխատավարձ է ստանում։ Ես չգիտեմ շախմատի հետ կապած այդպես, որովհետեւ Լպուտյանը մինչև իր ձեռի տակով չանցնի այդ մարդը ինքը ոչ մի տնորեն իրավունքի ընդունելու դպրոց։ Իսկ մնացած առարկաները այդ մնացած պարը։ Պարը իհարկե ես միշտ կողնակից եմ որ մասնագետը դասնա, բայց այս պարը որ մցրեցին թող դասավանդի այն մարդը որը կարողանում է այդ ոգին հաղորդել, կարող է մանկավարժական համալսարանի ուսանողը շրջանավարտը, իսկի չկրի այդ ոգին եւ ավելավենա չդասավանդի, բայց ինչպես էր Գագիկ Կինոսյաններ պատմում ինձ, ասում է, չգիտեմ Երևանի որ ռաբիս թաղամասից մի տղա, ռաբիս, ասում է եկել է, հիմա դու տեսնես նա ինչ կերպար է ունի, ինչ գաղափարախոսություն է կրում, եւ նրան իհարկե պետք է թույլ տալ որ մտնի պարսովորացնի։ Պարսովորացնել այդ նշանակում է ոգու ոգեղենը փոխանցել, այսինքն մի խողովակներով իրար կապել այդ երիտասարդներին։ Դա ռեալ կյանքում այդպես կլինի, թե էլի պահակի վրա կգրեն այդ ժամերը եւ կանցնի։ Այդ աստիճան չեմ ուզում ասեմ, որ փչացած ենք։ Այդ աստիճան չեմ ուզում մտածել, այնտեղ որտեղ հիմա կա այդ 12 դպրոցներում մեծամասամբ տնորիները իրենք ոգևորված խրախուսում են, իրենք էլ են ուզում պարել, իրենք էլ։ Գիտեք, այդ այնքան վարակիչ բան է, չէ՞։ Ամենապահանջված պահանջվածը։ Պահանջված։ Ամենապահանջվածը իմ կարծիքով բարձր տեխնոլոգիաներն են, որովհետև Հայաստանում, հա, դու կարաս Հայաստանում մնաս, Հայաստանում աշխատես, չգնաս Ռուսաստանում շինարարության, չգնաս ասֆալտ փռելու, այլ Հայաստանում աշխատելով, ապրելով այդ բոլոր պատվերները կատարել, եւ պատվերները մի օվկիանոս է։ Հիմա գիտեք, բարձր տեխնոլոգիաներով զբաղվող ՀԿ-ի տղաները ուզում են այսպիսի խմբակներ տեղյակ եք դրա մասին, հա։ Ինչպես եք այդ գաղափարին վերաբերվում։ Փայլում։ Շատ լավ։ Դպրոցում այսօր կա ինֆորմատիկա, բայց նա ֆորմալը կարծես չէ։ Շատ ֆորմալ դասավանդվում։ Պետք չի, այն ինչ որ այսօր դասավանդում են երեխաներին, նրանք նրանց այդ պես չի, որտեղ նրանք շատ լավ գիտեն, ավելի շատ բան գիտեն 6-րդ դասարան հասած։ Հա, կոմպյուտեր միացնող երեխաներ։ Միացնել այդ բոլոր բաները, եւ նրանց պես չի ինչ որ առանձին ծրագրեր սովորացնել, եթե իրենք չեն մասնագիտանում։ Այո, մեր ինֆորմատիկայի ծրագիրը չափազանց ձևական է։ Կյանքի է փոչից է գնում, փոչից, չեմ ասում արջևից։ Այո, պիտի դա վերանայվի։ Շատ առարկաներ կան, որոնց ծավալը պետք է վերանայել, իսկապես պետք է վերանայել։ Եվ մեր դպրոց պիտի մտնի կիրառական, կիրառական, որ մարդը այդ ստանա այդ հմտությունը եւ կարողանա տեղը կիրառել, հետո ինքը արդեն ինքն էլ կսովորի ինչ որ մի բան, ինչ որ իրեն պետք է։ Պետքի սենց շրջանակներ ստեղծել երեխեքի համար, ինչքան ազատություն տաս իրենց, այնքան իրենք ֆանտաստիկ երևակայություն ունեն եւ թռնում են այնտեղ, որտեղ ես այդպիսի բան տեսել եմ, այդպիսի դասախոսություն Բրազիլիայում, այդպիսի օրինակ ֆիզիկայի ձեր առարկան է, հա, երեխաներին սովորեցնում են հեծանիվ հավաքել, հեծանիվ հավաքելու ընթացքում նրանք սովորում են ֆիզիկայի օրենքները, հա, այո, այս եթե այդպիսի բան լինի, շատ լավ կլինի, չէ՞։ Այո, իհարկե շատ լավ կլինի, շատ լավ կլինի։ Գիտեք, դրա համար շատ բան պետք է, ասենք նյութական շատ հարուստ, բայց պետք է որ ուսուցիչներս դրա կարևորությունը զգանք եւ մի օր առաջ պրպտենք, գտնենք այն բանը, որ տանենք, ասենք երեխի, եկեք էս քանենք հավաքենք, եկեք հավաքենք, այ որ հավաքում ես, սենց էս անում, էս օրենքը, այն օրենքը, ինչպես ասացիք, դա ուսուցի
քարակուսիներից դուրս գալու հմտությունների մասին։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ կրթության ազգային ինստիտուտի փոխտնօրեն Անահիտ Բախշյանը, մենք վաղնորից կանդիպենք, տեսություն։